Քանի որ խոսեցինք Տրոյայի մասին եւ Տրոյայի Ձիու այդ նշանակալից պատմության մասին, որը պատմության մեջ իրոք իր ուրույն դերն է խաղացել, հիմա չեն կարող ձեզ ցույց տալ այդ Ձիու վերականգնված տարբերակը, որը եւ այս պահին հանձնում ենք ձեր ուշադրությանը, խնդրեմ, տեսնենք։ Ահա, սա իհարկե ֆիլմից է հատված, բայց ամեն դեպքում ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ահա այսպիսի տեսք է ունեցել Տրոյայի Ձին, որը պատրաստված է եղել Հունաստանի իբր նավերի ավերակներից, իբր հույները հեռացել են, այրել են իրենց նավերը եւ նավերի մնացորդներից պատրաստել են ահա այս Ձին եւ նվիրել են որպես ընծա Տրոյայի թագավորությանը եւ իմիջայլոց Տրոյայի արքայի խորհրդականը ասում էր արքա մի վերցրու այրիր այն, իսկ այնտեղ այդ ձիու մեջ թաքնված են զինվորները, եթե չեմ սխալվում 47 զինվոր, լավագույն զինվորները 47, եւ այսպես արքան ասում է ոչ, ես նրան կտանեմ, պատկերացրեք եթե նա այրեր, լսեր գոնե մի անգամ, հասկանում եք արքան ինչպես կարող է լսել ինչ որ մի խորհրդականի, բայց եթե խորհրդականը խորհուրդ է տալիս, լսեք էլի, մի խոսքով ահա այսպիսի դա էլ է մեծամտություն, չէ՞, իսկ մեծամտությունը ինչի անում արդեն կործանում է կործանումը եւ նա կործանեց ոչ միայն այս Տրոյայի արքային, այլ ողջ քաղաքակրթություն ինչ որտեղ, չէ՞, վերացավ Տրոյա, վերացավ բան, մի խոսքով վերում են դարպասներից ներս եւ գինարբուկ եւ ահա լինում է այն ինչ լինում է, լսել է պետք է։